Եթերում զինուժն եմ, մենք ամփոփում ենք շաբաթը, բարև ձեզ։ Առաջարկող բանակային թեմաների մասին նախամառոտ։ Հայ-վրացական պաշտպանական համագործակցության նոր հերանեկարները Հայաստանում է Վրաստանի պաշտպանության նախարարը։ Ուժային կառույցների մասնակցության բանակային խաղերի ավարտը հաղթողներն արժանացել են գավաթների, մեդալների ու դրամական պարգևների։ Շարունակվում է ամառային զորակոչը զննություն մեկնումից առաջ և վիճակահանություն թափանցիկության լիարժեք ապահովմամբ։ Մրցույթ մասնագիտական ստորաբաժանումներում նոր տղաներով են համալրվում արդի տեխնոլոգիաների խումբն ու պատվո պահակային վաշտը։ Կանանց ներգրավվածությունը զինված ուժերում ընդլայնվում է զինուժի օբյեկտիվում, կանանց գումարտակի շարքերը համալրած Աննա Մարությանն է։ Այս շաբաթավերջին պաշտոնական այցով Հայաստանում էր Վրաստանի պաշտպանության նախարարը։ Նախորդային պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը պաշտպանության նախարարության վարչական համալիրում ընդունել է Իրակլի Չիկովանին։ Դիմավորման հանդիսավոր արարողությունից հետո տեղի ունեցել Սուրեն Պապիկյանի և Իրակլի Չիկովանի առանձնազրույցը, որին հաջորդել է պատվիրակությունների ընդլայնված կազմով հանդիպումը։ Հանդիպման ընթացքում բարձր է գնահատվել համագործակցության ներկայիս մակարդակը, քննարկվել են պաշտպանության բնագավառում Հայաստան-Վրաստան համագործակցությունը և տարածաշրջանային անվտանգության առնչվող հարցեր։ Կողմերը միմյանց ներկայացրել են նաև երկու երկրների զինված ուժերում ընթացող բարեփոխումների վերաբերյալ մանրամասներ։ Հանդիպման ավարտին պաշտպանության նախարարները ստորագրել են Հայաստանի և Վրաստանի պաշտպանության նախարարությունների միջև 2024 թվականի համագործակցության պլանը։ Օրեր առաջ ավարտվեցին ուժային կառույցների միջև անցկացվող բանակային խաղերը։ Վարչապետի Հովանու ներքո կազմակերպող այս մրցաշարն անցկացվում է երկրորդ անգամ, ընդլայնելով մասնակից կառույցների և թիմերի ներգրավվածությունը։ Մեկ շաբաթ տևած խաղերում ուժային և իրավապահ ոլորտի նախարարությունների, կոմիտեների, ծառայությունների ներկայացուցիչները պայքարել են մրցանակային տեղերի համար, չափելով ուժերը 4 մրցաձևում։ Թիմային և անհատական անվանակարգերում հաջողություն արձանագրած մասնակիցները պարգևատրվել են, մանրամասները ներկայացվող տեսանյութում։ Մեկ շաբաթ հրաձգարանում զորավարժաններում զորամասերում ուժային կառույցների թիմերն էին մրցում ու չափում ուժերը։ Նախորդ տարվա համեմատ թիմերը կրկնապատկվել են, ինի փոխարեն այս տարի պայքարի մեջ էին 18-ը։ Սա ուժային կառույցների միջև երկրորդ տարին անցկացվող բանակային խաղերն են, վարչապետի Հովանու ներքո։ Պաշտպանության ներքին գործերի արդարադատության նախարարությունների, ազգային անվտանգության և պետական պահպանության ծառայությունների, պետական եկամուտների, քնչական, հակակոռուպցիոն կոմիտեների և դատախազության թիմերը 7-նորյա խաղերում մասնակցեցին 4 մրցաձևի։ Բարձր տրամադրությամբ և ոգևորվածությամբ ենք եկել, առաջին անգամ եմ կրակում, երբևէ չեմ մասնակցել մրցումների, բայց այն, որ ինձ ընտրել են բազմաթիվ մասնակիցներից, ես անցա մեր թիմով, դա մեծ պատիվ է ինձ համար։ Առաջինը կողմնորոշումն էր, թիմերի ներկայացուցիչները պետք է անծանոթ տեղանքում, արագ և անվտանգ կերպով հաղթահարեին երթուղին, նոր տեխնոլոգիաների ներդրմամբ իրականացնեին սահմանված վայրի հայտնաբերում և կարճ ժամանակում կարողանային հատել վերջնագիծը։ Կողմնորոշման մարզաձևի համար էլ նոր տեխնիկական միջոցներ էինք արդեն կիրառում, որը որ հնարավորություն տվեց բոլոր վազողներին ֆինիշում, վերջնագծում արդեն իրենց հետևել, տեսնել ինչը հետաքրքրություն առաջացրեց մեծ։ Խաղերի 3 օրերին զուգահեռաբար անցկացվեց նաև հրաձգություն ինքնաձգից, տիպուկար հրացանից, ատրճանակից։ Բոլոր դրվագներում հավասարապես մասնակցել են կառույցների կին ներկայացուցիչները։ Շատերի համար սա առաջին փորձն էր զենքի հետ առնչության, օգնեցին մինչև խաղերը կազմակերպած մարզումները։ Իսկապես շատ ընկերներ ենք ձեռք բերում, փորձի փոխանակում է լինում, բացի այդ մրցույթը նպաստում է նրան, որ գործընկերները ավելի լավ պատրաստվեն և ավելի լավ տիրապետեն հաստիքային զենքերին։ Հաջորդիվ քառամարտներ մասնակիցները ֆիզիկական տարբեր վարժություններով վաստակեցին միավորներ, որոնք ընդհանուր թիմային հաշվարկի համար բախտորոշ էին 100, 1000 և 3000 մետր վազք ձգումներ պտտաձողից նռնակին հետում։ Անցած տարվա փորձ ունենալով թիմերը բավականին լուրջ են պատրաստվել, հասկացել են նախնական շատ լուրջ երկար ուսումնական հավաքներ։
Եվ վերջին մրցաձևը ռազմականացված կրոսավազքն է, ներառյալ փոխանցումավազքը։ Մասնակիցներն անցան վազքով, կատարեցին նշանակետի խոցում և նռնակի նետում։ Մրցաձևի անցկացմանը հետևեց մասնակիցներին ողջունեց հանրապետության վարչապետը։ Նիկոլ Փաշինյանը կարևորեց ֆիզիկական պատրաստությունն ու կարողությունների բարձր մակարդակը ցանկացած ծառայության մեջ, ընդգծելով, որ այս խաղերը ևս մեկ հնարավորություն են առողջ ապրելակերպի նկատմամբ ուշադրությունը մեծացնելու ուղղությամբ։ Առաջին փորձն է, երբևէ սպորտաձևով որևէ չեմ սպաղվել, քառամարտին եմ մասնակցել, վատ ցուցանիշ չի իմ կարծիքով սկսնակի համար, հետաքրքիր է ասենց ուժային կարուսներ տեսնել Հայաստանում, որ նման պատրաստված մարդիկ ունենք, մարդիկներ ունենք մեր զինուժում ԱԱՑ-ում, շատ հետաքրքիր էր իրանց տեսնել այդ մարտավիճակում։ Այս բոլոր ձևերում մասնակցում են բոլորում, ի տարբերություն նախորդի, նաև կին մասնակիցները։ Հետաքրքիր է, որ մասնակիցների մեջ ոչ միայն զին ծառայողներ են, այլ նաև քաղաքացիական ծառայողներ, որոնց պատրաստությունը զարմացնում է, որովհետև ընդամենը 2-3 ամսում դժվար էր նման արդյունքների հասնել, բայց ցուցաբերել են բավականին բարձր արդյունքներ։ Բանակային խաղերում թիմային հաշվարկով առաջին տեղում պաշտպանության նախարարության ռազմական ակադեմիան է, երկրորդը նույնպես պաշտպանական գերատեսչությունն է, այս անգամ լավագույններից էր երրորդ բանակային զորամիավորման թիմը։ Երրորդ տեղում պետական պահպանության ծառայությունն է, գավաթներ, դրամական պարգևներ և պատվոգրեր անհատական և թիմային մրցույթներում հաջողության հասած մասնակիցներին։ Ֆիզիկական պատրաստվածության պետք է բարձր փորձ ունենաս, ես այս հաղթանակին հասել եմ, այս բաղձալի երազանքին հասել եմ իմ մարզիչների, իմ թվի, իմ ջանքի եռանդի շնորհիվ, իմ քրտնաջան աշխատանքի շնորհիվ։ Ամենակարևորը հայ սպայի համար կոմպետենտ լինելն է, որ իր ունակությունները կարողանա լիովին ցուցաբերի, իր ունակությունները ճիշտ տեղը կիրառի։ Առաջնային ֆիզիկական պատրաստվածությունն է, որը խոսում է դիսցիպլինայի մասին։ Եթե կա դիսցիպլինա, կլինի հետևաբար լավ սպա։ Գավաթներն ու մրցանակները հանձնեցին կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարը, տեղակալը, զինված ուժերի բարձրաստիճան սպաները և բոլոր թիմերին հյուրընկալած Մոնտեմերկունյանի անվան ռազմամարզական վարժանի պետը։ Երկրորդ տարին անցկացվող բանակային խաղերն ընթացել են արդար գնահատմամբ և թափանցիկ մրցապայքարով։ Սա մասնակից կառույցների մրցավարների գնահատականն է։ Դավիթ Դավթյան, Ռուբեն Նացականյան, Արթուր Օրդոյան, Զինուշ։ Սպաների բնակարանային ապահովման ծրագիր 2022 թվականի հուլիսի 1-ից հետո ռազմաուսումնական հաստատություններ ընդունված, ավարտած և սպայական ծառայության անցած զինծառայողներին անհատույց օգտագործման իրավունքով հատկացվում են 3 սենյականոց, 75-ից 80 քառակուսի մետր մակերեսով բնակարաններ Երևան քաղաքում։ 20-ամյա պայմանագրի ժամկետը լրանալու դեպքում բնակարանը զինծառայողին փոխանցվում է անհատույց սեփականության իրավունքով։ Դարձիր կադրային զինվորական, կերտելով ապահով ապագա։ Անցնող շաբաթվա բանակային անցուդարձի մի քանի այլ իրադարձությունների մասին համառոտ և մեկ տեսաշարով։ Հուլիսի 9-ին Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն ընդունել է Հայաստանի Հանրապետությունում Իրանի Իսլամական Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Մեհդի Սոփանիին։ Հանդիպմանը մասնակցել է նաև Հայաստանում Իրանի Իսլամական Հանրապետության դեսպանության նորանշանակ ռազմական կցորդ գնդապետ Մոհամմադ Նաջաֆին։ Նախարար Պապիկյանը շնորհավորել է նորանշանակ ռազմական կցորդին մաղթել հաջողություններ կարևոր առաքելության մեջ։ Սուրեն Պապիկյանը շնորհակալություն է հայտնել նախկին ռազմական կցորդ գնդապետ Բահման Սադեղինին արդյունավետ համագործակցության համար։ Քննարկվել են պաշտպանության բնագավառում Հայաստան-Իրան համագործակցությունը, ինչպես նաև տարածաշրջանային անվտանգությանն առնչվող հարցեր։ Հուլիսի 10-ին էլ նախարար Սուրեն Պապիկյանն ընդունել է Ավստրիայի Հանրապետության Պաշտպանության Դաշնային նախարարի գլխավոր քարտուղար, նախարարության պաշտպանական քաղաքականության տնօրեն դոկտոր Արնոլդ Կամմելին։ Հանդիպմանը մասնակցել է նաև Հայաստանում Ավստրիայի արտակարգ և լիազոր դեսպան Թոմաս Մյուլմանը։ Քննարկվել են Հայաստանի և Ավստրիայի միջև պաշտպանության բնագավառում համագործակցության հեռանկարները։ Սուրեն Պապիկյանը ներկայացրել է պաշտպանական բարեփոխումների ընթացքը և այդ համատեքստում միջազգային համագործակցության շրջանակը։ Քննարկվել են նաև տարածաշրջանային անվտանգությանն առնչվող հարցեր։ Հուլիսի 11-ին Պաշտպանության նախարարի առաջին տեղակալ զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ լեյտենանտ Էդվարդ Ասրյանն այցելել է հատուկ բանակային զորամիավորում հանդիպել հրամանատարական կազմի հետ։
Այսի շրջանակում գեներալ լեյտենանտ Ասրյանը մասնակցել է զորամիավորման 2024 թվականի առաջին կիսամյակի արդյունքների ամփոփմանը։ Զորամիավորման հրամանատարը ներկայացրել է հաշվետու ժամանակահատվածում իրականացված աշխատանքները, զեկուցել ենթակա զորամասերում ուսումնական և մարտական պատրաստության ծրագրով նախատեսված միջոցառումների անցկացման մասին։ Գեներալ լեյտենանտ Էդվարդ Ասրյանը ցուցումներ է տվել ստորաբաժանումների հրամանատարներին։ Արդյունքների ամփոփման ավարտին ծառայության ընթացքում աչքի ընկած մի խումբ զինծառայողներ արժանացել են խրախուսական պարգևների։ Հուլիսի 10-ին Պաշտպանության նախարարության վարչական համալիրում կայացել է արտերկրի ռազմաուսումնական հաստատությունների շրջանավարտների ծառայության վայրերի ընտրության վիճակահանությունը։ Պաշտպանության նախարարի տեղակալ վիճակահանության հանձնաժողովի նախագահ Արման Սարգսյանը ողջունել է շրջանավարտներին ու մաղթել խաղաղ և անվտանգ ծառայություն։ Հուլիսի 1-ից 6-ը Պաշտպանության նախարարության ռազմական ոստիկանության պետ գեներալ-մայոր Աշոտ Զաքարյանը շրջայց է կատարել հարավարևելյան և հարավարևմտյան սահմանագոտիներում։ Գեներալ-մայոր Զաքարյանն այցելել է մի շարք զորամասեր ու մարտական դիրքեր, զրուցել մարտական հերթապահություն իրականացնող զինծառայողների հետ, ծանոթացել ծառայության պայմաններին։ Ռազմական ոստիկանության պետը կարգադրել է խստագույնս պահպանել մարտական հերթապահության կրման, անվտանգության կանոնները և կանոնադրային հարաբերությունները։ Շրջայցի ավարտին Աշոտ Զաքարյանը մարտական հերթապահության ընթացքում բարձր կարգապահությամբ աչքի ընկած մի խումբ զինծառայողների պարգևատրել է պատվոգրերով և մաղթել զգոն ու անվտանգ ծառայություն պատասխանատու առաքելությունն իրականացնելիս։ Հուլիսի 10-ից 12-ը Պաշտպանության նախարարության վարչական համալիրում անցկացվել է զորամիավորումների, զորամասերի և ռազմաուսումնական հաստատությունների սպա իրավաբանների մասնագիտական հավաք Պաշտպանության նախարարության իրավաբանական վարչության պետ Սասուն Սիմոնյանի ղեկավարությամբ։ Հավաքի ընթացքում քննարկվել են զինված ուժերում իրավական ուսուցման և իրավագիտակցության բարձրացմանը, իրավակարգի ապահովմանը, զինվորական կարգապահության և օրինականության ամրապնդմանը, իրավապահ մարմինների հետ համագործակցության խորացմանը, ինչպես նաև մասնագիտական գիտելիքների կատարելագործման ուղղված մի շարք հարցեր։ Շարունակվում է ամառային զորակոչը, բանակ է մեկնում հայրենիքի պաշտպանների նոր հերթափոխը։ Մինչև զորամասեր հասնելը զինակոչիկները կարևոր փուլեր են անցնում։ Զորակոչային և զորահավաքային համալրման ծառայության տարածքային ստորաբաժանումներից հետո կենտրոնական հավաքականում վիճակահանությամբ է որոշվում, որտեղ և ինչ մասնագիտությամբ է ծառայելու զորակոչիկը։ Մեր գործընկեր Նաիրա Համբարձումյանն է առանձնացրել զորակոչի հերթական օրվա դրվագները։ Նովլեթը դեռ շատ փոքրիկ է հասկանալու համար, թե այսինչ իրարանցում է։ Տեսնես այսինչու են բոլորը գրկախառնվում, համբուրում ու առանձնահատուկ գորովանքով անվերջ քերու անունը տալիս, բարեմաղթանքներ շշնջում։ Դե իսկ Սառան արդեն իսկ հստակ գիտի, ավակ եղբայրը հրաչը բանակ է գնում, հետո հավելում է մեծերից լսած սովորածը, շուտով ընտանիքով եղբոր երթման արարողությանն են գնալու։ Այսօր ես ճանապարհելում իմ ավակ եղբորը, ես մաղթում եմ բոլոր մեր զինվորներին, որպեսզի նրանք շուտ վերադառնան և ողջ առողջ։ Ես ևս նոր ակոչիկի մայր եմ, որին ճանապարհել եմ 10 օր առաջ, ինչա, հուզված եմ նույնիսկ այս պահին, այդ ապրումները, որ 10 օր առաջ ունեցել եմ, հիմա ևս նույնպես ապրում եմ, քանի որ ճանապարհում եմ տղայիս ընկերոջը, բոլորն էլ մեր զավակներ են, անկախ նրանից, մայրը, մենք ես եմ ծնել, թե ուրիշի երեխան է, բոլորն էլ մենք, որտեղ ամեն տղա երեխան, չգիտեմ, անգին է, պիտի դողանք բոլորի վրա։ Իգորը զինծառայողի ընտանիքում է մեծացել, մի ողջ կյանք պատերազմի ու խաղաղության սահմանագծին ապրելով, գիտի ամենաթանկը խաղաղությունն է։ Պատրուցենք, մենք 20 թվին ենք տեղահանվել, եկել ենք ստեղ ենք ապրում, մենը ես եմ իմ բանակի ժամանակն ես եմ գնում բանակ ծառայեմ, իմ պարտք տամ հայրենիքին գամատում, պարքով պատվով։ Իսկ ահա բաբայան եղբայրները ծառայության մեկնում են միասին, արդեն ժամկետային ծառայությունն ավարտած ընկերներից համապատասխան հրահանգավորում ստացել են, ինչու ծառայել, ինչպես և նաև նրա մասին, թե ինչ կփոխվի ծառայությունից հետո։ Ամեն խորհուրդ էլ տվել են ծառայեց արդեն ընկերներս, բայց ես կարծում եմ, որ միջև ես չգնամ, ես ինքս չեմ իմանա։ Ես քան մարդ հավաքվել է, ծնում ես ճանապարհում է, պատճառը ինձ թվում է, որ մենք ազգովի շատ լավն ենք, ջիգարով, դուխով իրար հետ, մենք էլ պատվով կգնանք, կծառայենք, կվերադառնանք, կարևոր է դա ինձ թվում է։
Տղաների մորաքույրը, որ ինքն էլ զինված ուժերի սպա է, վստահ է, բանակը նաև կյանքի մեծ դպրոց է, որ պետք է անցնի յուրաքանչյուրը, ինչու ոչ նաև աղջիկները։ Ինքն իր օրինակով գիտի, թե որքան է կոփում դաստիարակում զինվորական ծառայությունը, տոկունություն ու կամքի ուժ ձևավորում, պայքարելու և նպատակին հասնելու համառություն ու էլի շատ ու շատ կարևոր հատկանիշներով է օժտում մարդուն։ Ես ինքս լինելով զինվորական, գիտակցելով պարտքը հայրենիքի հանդեպ ինչ է, ես ինքս շատ լավ հասկանում եմ ու երեխեքին ոգեշնչել եմ, ավելի շատ ոգևորել եմ, որ գիտակցեն հայրենիքի պաշտպանությունը դա ինչ է, ու հետո եւ գիտակցելով, որ յուրաքանչյուր տղայի համար դա առաջին հերթին հենց իր համար պարտքը հայրենիքի դեպ պարտքը տալու, իր ծնողի առաջա դա պարտք, դրա համար մեծ ոգևորությամբ ճանապարհում ենք, դա Աստված ամեն ինչ լավ լինի, խաղաղություն լինի ամենակարևորը ու պատվով վերադառնան հետ։ Եվս մի գրկախառնություն պահն ավերժացած է, ակնթարթը հիշարժաններից մեկն ու արդեն իսկ լուսանկար։ Զինկոմիսարիատի բուժանձնակազմը ամենայն պատասխանատվությամբ ու հոգատարությամբ հավելյալ բուժզննում է անցկացնում։ Զորակոչիկների փորձաքննությունը զինկոմիսարիատում կատարվում է զորակոչիկների անձնական զննության և փաստաթղթերի փորձաքննության հիման վրա և ի հայտ եկած գանգատների և տեսանելի հիվանդությունների կամ ախտահարումների հիման վրա ուղեգրում ենք հետազոտումների։ Նաև արկա փաստաթղթերի, որոնք ներկայացնում են իրենց հետազոտությունները զինակոչիկները, արկա փաստաթղթերի հիման վրա եւս ուղեգրում ենք հետազոտությունների եւ ներկայացնում ենք համապատասխան բժշկական հանձնաժողովների հնարավորին ես բացառելով հիվանդ զինակոչիկների զորակոչը ՀՀ զինված ուժեր։ Զորակոչի բաժամունքի աշխատակիցները եւս մեկ անգամ աչքի են անցկացնում անհրաժեշտ փաստաթղթերը, լրացնում, գրանցում են, կնքում ու բարին մաղթում հերթական զորակոչիկին։ Արդեն 25 տարի է ես ծառայում եմ զինկոմիսարիատում, երեխաներին ճանապարհում ենք, հպարտանում եմ ես մեր բոլոր երեխաներով։ Դե իսկ հաջորդ կանգառը կենտրոնական հավաքակայանում է, իսկ մշտական տեղակայման վայրը առաջիկա 2 տարիներին Զորամասում։ Մյուս գրկախառնությունը կլինի արդեն շարահրապարակում զինվորական երթման հանդիսավոր արարողությունից հետո։ Նաիրա Համբարձումյան, Ռուբեն Մնացականյան, Զինուշ։ Պաշտպան Հայրենյաց ծրագիր, որը շարքային և սպայական կազմերին հնարավորություն է տալիս պարտադիր զինվորական ծառայության առաջին 6 ամիսը լրանալուց հետո կառավարության սահմանած կարգով պայմանագրային զինվորական ծառայության անցնել 5 տարի ժամկետով։ Պայմանագրի կնքման օրվանից սկսած բարձր և երաշխավորված աշխատավարձ, ատեստավորման և մարտական հերթապահություն իրականացնելու դեպքում նաև հավելավճարներ։ 5 տարի անց պայմանագրի ժամկետի ավարտին 5 միլիոն դրամ պատվավճար գումարն ազատ տնօրինելու իրավունքով։ Պաշտպան Հայրենյաց, պատվաբեր կոչում և առաքելություն։ Ամառային զորակոչն ընդանում է տարբեր ձևաչափերով, ընդհանուր հիմունքներով և մասնագիտական ուղղություններով։ Ձևավորվել են առանձին հանձնաժողովներ, որոնց նպատակն է ընտրել այն զինծառայողներին, որոնք հնարավորություն կստանան ծառայել իրենց շնորհով ու մասնագիտական կարողություններով։ Խոսքն այս դեպքում երկու տարբեր ստորաբաժանումների մասին է՝ բանակի այցեքարտը համարվող պատվոպահական վաշտի և արդի տեխնոլոգիաների խմբի։ Երկու ստորաբաժանումների մրցույթի ընթացքին հետևել է Լաուրա Մամյանը։ Զորամասի բակում զգաստ կանգնած երիտասարդը Ալեքս Գևորքյանն է։ Ալեքսը մասնակցում է ամառային զորակոչի ընթացքում հայտարարված պատվոպահական վաշտի մրցույթին։ Վստահ է, արտաքին տեսքը համապատասխանում է մրցույթի չափորոշիչներին և ուրախ կլինի հենց այստեղ ծառայության անցնելու։ Ճիշտ ասած, միջով այդ քննության վերջին 1 ամիս, 2 ամիսը ավելի լարված է։ Հիմա ինչքան օրը կմոտենա, այնքան հանգիստ եմ։ Եթե նույնիսկ քննությունը չանցնեմ ու այստեղ չկարողանամ ծառայել, կծառայեմ այնտեղ, որտեղ վիճակահանության արդյունքում կգնեմ ու ոչ մի խնդիր չեմ տեսնում, քանի որ ցանկացած ծառայությունն էլ ունի իր առավելությունները։ Գաբրիելյան Ալեքս, ես եմ։ Ալեքսի պես շատ զորակոչիկներ են մասնակցում պատվոպահական վաշտի մրցույթին։ Հանձնաժողովը քննում է յուրաքանչյուրին, զննում արտաքին տեսքը, ֆիզիկական տվյալները, հարցեր ուղղում, պարզելու նրանց մտավոր ունակությունները։ Մրցութային փուլն առաջինը հաղթահարում է Վահե Երիցյանը։ Զորակոչիկը երկար ժամանակ զբաղվել է տարբեր սպորտաձևերով, ձեռք բերել ատլետիկ կազմվածք, ինչի շնորհիվ էլ ստանում է հանձնաժողովի դրական եզրակացությունը։ Նորմալ տրամադրությամբ եմ գնում բանակ, ասում ենք վիճակահանությանը, հույս ունեմ պատվոպահականում կծառայեմ։ Յուրաքանչյուր տեղ համարել մեզ պատիվ հայոց բանակում ծառայելը ու հույս ունեմ, որ իմ պարտքս պատվով
կտամ հայրենիքիս։ Իմ որդիներիցս մեկը ծառայում է Շեմի Սպային տարուկես, փոքրս է նոր է պատրաստվում զորակոչվելու։ Ուրախ եմ, երկուսն էլ ծառայեն, երկուսն էլ բնական է հայ են, ուրեմն պարտավոր են ծառայելու։ Հույս ունեմ ու հավատում եմ շատ մեծ, որ մեր տղերքի վիճակի են ցանկացած պահի զինվորական հրաման կատարելու պատվով դուրս կան այդ ամեն հարցերից։ Կյանքի նոր փուլ ոտք դնելու Շեմին տղաները փոքրինչ հուզված են։ Գիտեն, հեշտ չի լինելու ծառայությունը պատվո պահակային վարշտում։ Օրական 6 ժամ պարապմունք անկախ եղանակային պայմաններից, բայց շատերն են ցանկանում դառնալ այս վարշտի զինվոր և ներկայացնել մեր երկիրը օտարազգի բարձրաստիճան հյուրեր ընդունելիս ու ճանապարելիս։ Շատ ուրախ եմ զորակոչվել բանակ, բարձր տրամադրությամբ։ Ծառայության բնույթը ինձ ծանոթ է, իմ եղբայրն էլ է ծառայել պատվապահական վաշտում, և այդ ամեն ինչին լավ տեղեր լինելով, ես էլ եմ պատրաստ այստեղ ծառայելու։ Առաջնակցից սկսած մինչև պատվապահական, բոլոր զինվորներին թող բարի ծառայություն ունենան։ Բոլորս էլ պատրաստ ենք մեր երեխաներին զորակոչելու բանակ, բայց լինի խաղաղություն, որ հանգիստ խիղճդ հանգիստ կարողանաս քնես։ Ես անցել եմ այդ ամեն ինչի մեջով, գլուխս հանգիստ դրել եմ բարձին, հիմա ավելի հանգիստ եմ դնելու, որտեվ իմ տղասը ծառայելու, ինքն այնց պաշտպանելու։ Մրցույթը հաղթարելու գլխավոր պայմանը զորակոչիկի հասակն է, գեղեցիկ և համաչափ դիմագծերը։ Ստուգվում են տեսողությունը և լսողությունը, տղաները պետք է լինեն ֆիզիկապես առողջ և ամրակազմ։ Այս ստորաբաժանման բազմամյա հրամանատար գնդապետ Հակոբյանը շեշտում է, այս տարի նույնպես ընտրում են լավագույններին, բայց պատվոպահական վաշտի նոր կազմը կձևավորվի միայն մրցույթային փուլից հետո անցկացվող վիճակահանության արդյունքում։ Այսօր մասնագիտական ընտրության պատվոպահական վաշտի զինծառայողների առաջի օրն էր։ Մեկնարկը վատ չէ տրված, ի տարբերություն մյուս տարիներին ցանկացողների թիվը ավելացել է և ավելի որակով նորակոչիկներ են դինել։ Անտեղի չէ ասված, որ պատվոպահականից է սկսում հայրենիքը օտար երկրյա հյուրերի աչքերում, իսկ ներկայացուցիչական պետք է լինի պատվոպահական վաշտի ոչ միայն համազգեստը, նաև արտաքինը, ֆիզիկապես կոփված, ֆիզիկապես պինդ տղաներ պետք է լինեն, քանի որ իրենք ներկայացնում են մեր զինված ուժերը։ Մասնագիտական զորակոչի մրցույթի են մասնակցում նաև IT ոլորտի երիտասարդ գիտակները։ Պաշտպանության նախարարության արդի տեխնոլոգիաների խումբը շուրջ 1 տասնամյակ անցկացնում է ծրագիր Հայտեկ կիբերանվտանգության կենտրոնի հետ համատեղ, որի նպատակն է զորակոչիկների շրջանում հայտնաբերել IT ոլորտի մասնագետներին և համալրել զինված ուժերը նոր կադրերով։ Համաձայն Պաշտպանության նախարարի հրամանի նորակոչի կազմակազմից իրականացվում է ընտրություն մասնագիտական կոնկրետ ուղղվածությամբ, որոնք որ հետագայում մեզ պետք են գալու։ Ընդհանուր ասեմ, մասնակիցները շատ ակտիվ են, ամեն ինչ գնում է բնականոն իր ընթացքով, օրվա վերջ և վաղվա ընթացքում արդեն պարզ կլինեն անցողիկ բալեր հավաքած նորակոչիկները։ Կարծում եմ, կբավարարի մեզ հետագա մեր ծառայությունը ճիշտ կազմակերպելու համար զինված ուժերը։ Ցանցային ադմինիստրացիա, ծրագրավորում և կիբերանվտանգություն։ Մրցույթն անցկացվում է 3 մասնագիտություններով և 2 փուլով։ Առաջին փուլը թեստային քննությունն է, երկրորդում հանձնաժողովը գնահատում է մասնակիցների գործնական կարողություններն ու գիտելիքները։ Գիտելիքները հիմնականում ուղղված է դեպի այսքան ծրագրավորում, որպես անվտանգության մասնագետ ունենք 2 այս պահին կանդիդատ, այս պահին հենց անցնում է քննությունը։ Տվյալ կադրերը, այսինքն իրենք ոչ միայն զինված ուժերի համար են շատ կարևոր, նաև կարելի ասել իրենք երկրի համար են մաքսիմալ ստրատեգիկ, այսպես արդեն 2 տարվա պրակտիկ փորձով իրենք դառնում են հենց բիզնեսի համար պատրաստի product, որը կարող արդեն միանգամից խնդիրները լուծել։ Մրցույթի առաջին փուլը հաղթահարած երիտասարդները նշում են, քննությունը հեշտ չէր, բայց գիտելիքի ու փորձի շնորհիվ կարողացել են բավարար արդյունքներ գրանցել։ Եկել եմ որպես ծրագրավորող, Java ծրագրավորման լեզվով։ Պատասխաններիցս ես ինքս գոհ եմ։ 1.5 տարի ինտենսիվ աշխատանքներ եմ տարել, որպեսզի հասնեմ այսօր այս կետին, որտեղ որ կամ շատ գիտելիքներ եմ ստացել, որը որ կուզենամ մաքսիմալ ռեալիզացնեմ ինչ-որ խնդիրներ կատարելու ժամանակ։ Մրցույթի 2 փուլերը հաղթահարած տղաները, որոնք կհամալրեն արդի տեխնոլոգիաների խմբի անձնակազմի շարքերը, հնարավորություն կստանան ծառայության ընթացքում առավել արդյունավետ օգտագործել մասնագիտական հմտությունները, ներգրավվելով պաշտպանական համակարգում բարձր տեխնոլոգիական խնդիրների լուծումների և դրանց արդյունավետ կիրառման գործընթացին։
մեր թվային աշխարհում հարցակումները անընդհատ են կատարվում։ Շատ ուզում եմ օգնեմ հենց այդ թվային ոլորտի պաշտպանությանը, որովհետև գտնում եմ, որ դա շատ կարևոր է, եւ համել քանզի ես այդ մասնագիտությունը շատ եմ սիրում, դա շատ լավ փորձ է էլի, աշխատանք է։ Եվ այսպես հայրենիքի պաշտպանության գործին զինվորագրվողներն ունեն մեկ ընդհանուր նպատակ. իրենց հմտությունները, կարողություններն ու մասնագիտական որակները ծառայեցնել իշխան մեր երկրի պաշտպանության եւ սեփական ճակատում նպաստել զինված ուժերի մարտունակության բարձրացման ու ամրապնդման գործին։ Լաուրա Մամյան, Ռուբեն Մնացականյան, Զինուժ։ 18-ից 27 տարեկան իգական սեռի ներկայացուցիչները կամավոր հիմունքներով կարող են անցնել պարտադիր ժամկետային զինվորական ծառայության 6 ամսով, բացառապես ուսումնական զորամասում։ Ծառայության ժամկետի ավարտին մասնակիցները կստանան 1 միլիոն դրամ պատվովճար։ 6 ամսյա ժամկետի ավարտին ծրագրի մասնակիցները կարող են ծառայությունը շարունակել պաշտպան հայրենիաց ծրագրով և անցնել 5 տարի ժամկետով պայմանագրային զինվորական ծառայության։ Մանրամասն տեղեկությունների համար զանգահարել 128 կամ դիմել տարածքային զինվորական կոմիսարիատ։ Հաջորդը կարող ես լինել հենց դու։ Կանանց ներգրավվածությունը զինված ուժերում տարեց տարի մեծանում է, աստիճանաբար ավելանում է իգական սեռի ներկայացուցիչների հետաքրքրությունը զինված ուժերի նկատմամբ, իսկ պաշտպանական գերատեսչությունն էլ իր հերթին տարբեր ծրագրերով խրախուսում է կանանց և աղջիկների ծառայությունը։ Մեր հաջորդ տեսանյութը Աննա Մարությանի մասին է, որը ճգնաժամային կառավարման ակադեմիայի ուսանող է և տարկետում վերցնելով եկել համարել է կանանց գումարտակի շարքերը, անցնելով կամավոր հիմունքներով պարտադիր ժամկետային զինծառայության։ Աննան վճռել է 6 ամսյա ծառայության ավարտին նոր պայմանագիր կնքել պաշտպանական գերատեսչության հետ և շարունակել հայրենիքի պաշտպանի առաքելությունը իբրև պայմանագրային զինծառայող։ Ներսես Իվանյանն է պատմում։ Շարահարապարակում շարային պատրաստության առաջին դասաժամի առաջին վարությունները անվարժ կատարող զինվորը կանանց գումարտակի շարքերը օրերս համալրած շարքային մարությանն է։ Ճգնաժամային կառավարման պետական ակադեմիայի ուսանողը տարկետում է վերցրել և կամավոր հիմունքներով պարտադիր զինվորական ծառայության անցել զինված ուժերում։ Ես սիրել եմ զինվորական կյանքը, մեր ընտանիքում զինվորական չի եղել, բայց ես սիրել եմ։ Այնում սովորելու ընթացքում հասկացա, որ ուղղությունն ուզում եմ փոխեմ դեպի զինվորական։ Այդիսկ պատճառով եկա ծառայության։ 6 ամիս շարունակ զինվորականի կյանքով ապրել, ռազմական գործը յուրացնել և զինհամազգեստը կրել պատրաստվող Աննան խոստովանում է, հուզմունքով է կարում իր առաջին ենթահուզիքը, մեծագույն հպարտությամբ է կրում հայրենիքի պաշտպանի համազգեստը։ Հնարավոր չի հագնել համազգեստ ու նկարագրել դա խոսքերով, որովհետև այս համազգեստի մեջ կա այնպիսի մի զորություն, նենց մի ուժ, որ քո հոգին ավելի մարտական է դարձնում։ Շարունակելով խոսքը, Աննան նկատում է, իբրև մարզում հասակարած աղջիկ, ինչ խոսք դժվար էր կոտրել կրզատիպերն ու հակառակվելով ծնողների ու եղբոր կարծիքներին, իրեն նվիրաբերել հայրենիքի պաշտպանի պատվաբեր, բայց և դժվարին ծառայությանը։ Վճռորոշ հանգամանքը երազանքին հետևելու հաստատակամությունն էր։ Հեշտ չի եղել իրականում կարծրատիպը կոտրել ու գալ անցնել ծառայության մի տեղ, որտեղ հիմնականում ծառայում են արական սեռի ներկայացուցիչներ։ Բնականաբար դժվար է եղել, բայց առաջին իսկ օրվանից մտնելով զորամաս, հասկացա, որ ճիշտ որոշում եմ կայացրել, որովհետև հրամանատարներից սկսած այնպես արեցին, որ այդ կարծրատիպը ավելի կոտրվի իմ մեջ ու ավելի վստահ ու ավելի մարտական տրամադրված սկսեմ ծառայելը։ Առհասարակ, խոսելով բանակում կանանց դերի և նշանակության մասին, Աննան հաստատական պնդում է, զինվորական ծառայությունը ինքնին հեշտ չէ, սակայն ամենաախտարելի է, երբ ունես նպատակ և այն կյանքի կոչելու ձգտում։ Զինվորական կյանքը այդքան էլ հեշտ չի, բայց ես գիտակցաբար եկել եմ, ծառայության անցել եմ այն նպատակով, որ բոլորն էլ տեսնեն, որ նաև կինը պետք է գոնե զենք բռնել, իրեն պաշտպանել, իմանա։ Դա պարտադիր է, որովհետև ինքը չունենալով թեկուս աննշան ռազմական գիտելիք, ինքն իրեն չի կարող պաշտպանել։ Ինչ վերաբերում է ամենօրյա դասաժամերին և պարապմունքներին, ապա չնայած սկզնական շրջանին բնորոշ անվստահությանն ու փորձառության պակասին, կանանց գումարտակի զինծառայողների հոգատար վերաբերմունքի ու սրտացավ մոտեցման շնորհիվ, Աննան քայլ առ քայլ հղկում յուրացնում է զինվորական կյանքի ու առօրյայի նրբությունները։ Մտնոլորտը շատ հոգատար է, ջերմը սկսած զինծառայողներից, պայմանագրային զինծառայողներից սկսած, իրանք շատ ընկերասեր են, ազնիվ ու փորձում են ինձ սովորեցնել ամեն ինչ զրոյից, որ ամեն ինչ լինի իդեալական, եթե ինչ-որ մի բան թերանում եմ,
իրանք ուղակի ժպիտով մոտիկանում են ու նույն հրամանը եւս մեկ անգամ տալիս է։ Ամփոփելով խոսքն ու իմի վերելով բանակային կյանքի առաջին տպավորությունները, շարքային մարությանն ասում է. «Զինվորական ծառայության առաջին իսկ օրերը բավական էին գիտակցելու եւ վճռելու համար։ Կամավոր հիմունքներով 6-ամսյա պարտադիր զինվորական ծառայության ավարտին անվարան նոր պայմանագիր է կնքելու, շարունակելու հայերենի պաշտպանի առաքելությունը արդեն որպես պայմանագրային զին ծառայող»։ Ես հասկացել եմ, որ սա իմ տեղն է։ Ես ստեղ ինձ ազատ եմ ասկում։ Ես իմ տեղում եմ ասկում ինձ։ Այնտեղ, որտեղ հասկանում եմ, որ գործ ունեմ անելու։ Ներսե Սիվանյան, Ռազմիկ Տիգրանյան, Զինուշ։ Եթերում Զինուշն էր շաբաթվա առանցքային իրադարձություններով, հետևեք մեզ նաև վիրտուալ տիրույթում։ Մեր հաջորդ հանդիպումը զինվորական կարգապահությամբ ուղիղ մեկ շաբաթ անց է նույն տեղում, նույն ժամին։ Մնացեք խաղաղությամբ։